առանց կանանց մասնակցության չի կարող լինել ժողովրդավարության, կանայք պետք են երկիրը և քաղաքականությունը փոխելու համար։ Ինչ է պետք դրա համար անել, այդ մեր բոլոր հետազոտությունները ցույց են տալիս մի բան, քանի որ, այո, կանանց հարցը բարձրացվել է հայ համակարգ կողմից և ոչ թե ֆեմինիստական շարժման արդյունքում է այն բարձրացվել, կանանց կոնսոլիդացիան հայ հասարակության մեջ թույլ է, կան հասարակական կազմակերպություններ, բայց պարոն Հովանեսյանը արդեն թվերը ամենասկզբում բերեց, որքան քիչ են այն մարդիկ, որոնք ընդգրկված են հասարակական կազմակերպություններում։ Պատկերացրեք, որքան քիչ են այն մարդիկ, որոնք ընդգրկված են այն կազմակերպություններում, որոնք զբաղվում են գենդերային հիմնախնդիրներով, դա մեծ թիվ չի իրականում։ Չկան մեխանիզմներ, այ Անահիտ Բաղշյանի ընտրություններից հետո մեղադրանքներ հնչեցին կանանց կազմակերպությունների հասցեին, բայց չկան մեխանիզմներ, որ մեխանիզմով կանանց կազմակերպությունները պետք է աջակցեին ունականային Բաղշյանին, այն ինչ որ արեց Տամարա Հովնաթանյանը եւ այս թերթում եւ ումննետ կազմ, դրանից ավել ես չէի պատկերացնում, որ հնարավոր էր անել, դա անվճար գովազդեր բոլոր այն կանանց համար, որոնք ընդգրկված էին։ Եվ չորրորդը դա կուսակցությունները։ Գիտեք, կուսակցությունները շատ դեպքերում այսօր զսպաշապիկ են դարձել կանանց համար, որովհետև կա կուսակցական դիսցիպլինա, կանայք չեն կարողանում իրենց կուսակցությունների ներսում այդ դիսցիպլինան կոտրեն և դուրս գան, սա է խնդիրը, չեն կարողանում, որտեղ իրենք թույլ են այդ կուսակցությունները։ Պարոն Հովանեսյանը բերեց տոկոսները, բավականին բարձր տոկոս է, գիտեք 30-ից 60% այսօր կուսակցություններում ընդգրկված են, բայց նրանց ազդեցությունը մինիմալ է։ Ստեղծվել են կանանց խորհուրդներ կուսակցություններում, որոնք զբաղվում են բարեգործությամբ, նրանք չեն զբաղվում քաղաքականապես կանանց հասու դարձնելու, քաղաքական սոցիալիզացման հարցում բացարձակ չեն օգնում։ Անգամ վիճակը չփոխվեց, երբ որ 2010-ին ընդունվեց գենդերային քաղաքականության պետական հայեցակարգը։ Շատերը նույնիսկ չգիտեն, որ այդ հայեցակարգը կա, չգիտեն, որ անցած տարի կառավարությունը ռազմավարական ծրագիր է հաստատել 2011-2015 թվականների համար։ Կուսակցությունները տեղյակ չեն, մենք ֆոկուս խմբեր ենք անցկացրել, տեսել ենք, իրենք չգիտեն, անդամները չգիտեն, որ կան այսպիսի ծրագրեր։ Ես դրանով եմ բացատրում և իհարկե դարձյալ ասեմ, կանանց կոնսոլիդացիան շատ թույլ է, դրանով է նաև բացատրվում, որ չնայած ժուրնալիստիկան տեղինացված մասնագիտություն է, բայց այս հարցում կարծես թե և կանանց հկները և լրագրող կանայք և կուսակցությունների անդամ կանայք իրար հետ չեն կարողանում կարծես թե գործ չանել։